Ողջույն սիրելիները, սեզ հետ աննաներ, սիրելիներս այսօր իմ հետևորդու բաղադրատոմսով պատրաստելու ենք շատ համեղ բուլկիներ։ Բաղադրատոմսը ինձ ուղարկել է Աննա Եգինյանը, պատրաստում ենք խորիզով, համով, փափուկ բուլկիներ։ Սիրելիներս, շատ համեղ է ստացվում, շատ թեթև և շատ արագ։ Տեսեք ինչ փափուկ է և ինչ նուրբ է։ Բաղադրիչները շատ պարզ են, բոլորիս հասանելի, անցնում ենք պատրաստման եղանակին։ Սիրելիներս, սկզբից բացում ենք խմորիչը, ավերցնում եմ 10 գրամ խմորիչ, ավելացնում եմ 2 ճաշիկ թալալյուր և կաթ։ Լավ խառնեմ, որպեսզի ստանա համասրզանգված և թողնում եմ մոտավորապես 10 րոպե մնա, որպեսզի խմորիչը աշխատի։ Այս տարբերակով ստուգում ենք խմորիչը աշխատող է թե ոչ։ Եվ նոր պատրաստում ենք մեր բուլկի խմորը։ Սիրելիներս, վերցնում ենք 500 մգ գոլ կաթ, ավելացնում ենք 3 ձու, ավելացնում ենք 200 գրամ շաքարավազ, ավելացնում ենք վանիլ և փխրեցուցիչ 10 գրամ, խառնում ենք, և ավելացնում ենք ալյուրը, ալյուրը մազմաս ենք ավելացնելու սիրելիներս, ավելացնում ենք 2 գրամ աղ, 1 պտղունց աղ և լավ խառնում ենք, սիրելիներս ավելացնում ենք մեր խմորիչը և կրկին լավ խառնում ենք, սիրելիները ավելացնում ենք 200 գրամ հալեսրած մարգարին և մեր խմորը լավ հունցում ենք, որպեսզի ստանանք համասեր զանգված։ Խնդրեմ սիրելիներս, մեր խմորը արդեն պատրաստ է։ Ուղղակի շատ ալյուր չենք անում, որպեսզի մեր խմորը թեթև լինի, նուրբ լինի և փափուկ լինի։ Եթե զգում եք, որ արդեն ձեռքերին է կպնում խմորը, մի փոքր բուսայուղ արեք և վերջ։ Վերջ սիրելիները աճուխա չենք անում մեր ավանդական, որպեսզի օրհնված լինի և թողնում ենք հասունանա։ Մոտավորապես 25-30 րոպեում մեր խմորը արդեն պատրաստ է։ Խնդրեմ սիրելիներս, իմ խմորը արդեն պատրաստ է, հասունացավ 25 րոպեվա ընթացքում, իսկ ես պատրաստում եմ թխել 3 տեսակի բուլկիներ, առաջի տեսակը խորիզով, երկրորդ տեսակը չամչով, իսկ երրորդ տեսակը ընկույզով։ Նայեք ինչ ընդդիր է հասունացել, հիմա սեղանը բուսայուղում ենք և պատրաստում ենք մեր շատ համեղ բուլկիները։ Thank you.
բուլկիներս 15-20 րոպե թողնում ենք խմորը հասունանա, նոր ուղարկում ենք ջրոց թխելու 170 ջերմաստիճանի տակ։ Խնդրեմ սիրելիներս, մեր համեղ բուլկիները արդեն պատրաստ են, այս խմորով յուրահատուկ է ստացվում, անպայման կփորձեք և կհամոզվեք, տեսեք ինչ ընտիր է, նուր, փափուկ, մի խոսքով հրաշք է, եթե պատրաստեք այս տարբերակով, խմորը յուրահատուկ տեսք ունի և շատ ընտիր է ստացվում։ Դե ինձ սիրելիներս, այսօրվա համար նախապատրաստել է այսքանը, ձեզ հետ Աննան է, կհանդիպենք շատ շուտով, միշտ նոր հանդիպում.